ներսում չեք կարող հասկանաք աջ ձեռը որտեղ է, ձախը որն է։ Իրար հետ չեք կարողանում, այդ ստրուկտուրաները չեն աշխատում։ Եվ դրա պատասխանատվությունը կրում եք դուք։ Եվ հերիք ա մեզ սովորցնեք ինչ ուտել, ինչ քշել, ինչ հագնել, ինչ սովորել։ Հոգնել ենք արդեն դրանից։ Կամ ինչն ա պետք, ինչը չի պետք, իրական, ոչ իրական։ Դուք արդեն հասել եք նրան, որ հեսա երկու նիստ հետո կարող է կաթողիկոսի պարտականություններն էլ վեկալեք ձեր վրա։ Հարցս հետևյալն է, սահմանազատման, սահմանագծման այս գործընթացը որ կա, որ ասացիք սկսվում է այդ գործընթացը, ինչ փուլում է։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Պարզվեց դրա համար էր սրբազան պայքարը, էլի տենց։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, հարցի համար։ Սովորաբար հոգնածների համար մի պրոցեդուրա կա, այդ հանգստանալն է։ Հոգնած եք, հանգստացեք։ Ինչ ձեզնից եք հոգնել, ինձնից հանգստացեք։ Եթե հոգնել եք ինձնից, ինչ եք հարց տալիս։ Հարց մի տվեք, որ ավելի չհոգնեք, որովհետև իմ պատաս ինչ ասի։ Աշխատա։ Դե ինչ ասեմ։ Պարոն Դանիելյան, ձեր հարցին հատվածներին, որոնց տասնյակ անգամ անդրադարձել ենք, չեմ կարծում, թե նորից անդրադառնալու կարիք կա։ Ինչ վերաբերում է սահմանազատման գործընթացին, հանձնաժողովները աշխատում են, հայտարարությունները արել են, հրապարակային են, ինչ որ պիտի անեին, այսինքն ինչ որ արդեն համաձայնեցված է եւ հրապարակվել է, եթե նոր բան կլինի հրապարակելու, կհրապարակվել։ Գործընթաց կա, աշխատում են, բայց դեռևս հրապարակելու բան չկա։ Քիչ առաջ դուք ասեցիք, որ գիտեք, որ ժողովուրդը ուզի, անպայման կգա ու ինձ կհեռացնի։ Ես համոզված եմ, որ անգամ 100 հազարավոր մարդիկ էլ փողոցում լինեն, դուք գնացող չեք։ Դուք գնացող չեք։ Հա, քիչ առաջ էլ հանրահավաքի քիչ էր մնում, ժամ էլ ասեք, որ ժամին պիտի տեղի ունենա հանրահավաք, բայց դուք գնացող չեք, պարոն Փաշինյան։ Ես բազմաթիվ, ուրեմն, ցույցերի, անհնազանդության ակցիաների մասնակից եմ եղել, իմ մաշկի վրա զգացել եմ, էլի, այդ ռեպրեսիոն համակարգը, որ սկսվում է, ոչ մեկին չի խնայում, որ ասում եք ժողովրդավարության բաստիոն, թողեք մարդիկ իրանց կամարտահայտությունն էլ անեն, խոսան, ժողովրդավար երկիր լինի, որ իրա կարծիք արտահայտող մարդը չհայտնվի էլի ինձնից ձախ։ Այ սրա արդյունքում ունենք այն ինչ որ ունենք։ Ինչ ասեմ։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան։ Բան չունեմ ավելացնել։